Առաջին ալիքը ներկայացնում է համաշխարհային բռնցքամարտ։ Ռևանշն անխուսափելի էր։ WBO վարկածով չեմպիոնի տիտղոսը կրկին մրցության թեմա։ Հավակնորդն ընդդեմ գործող չեմպիոնի։ Շտիգլից Աբրահամ, մարտի 23-ին, ուղիղ հեռարձակմամբ, առաջին ալիքով։ Ես ունեմ առաքման ծառայություն։ Պատվերները շատանում են, իսկ ռեսուրսներս արդեն չեն բավարարում։ Բիզնեսս ընդլայնելու համար ինձ նոր միջոցներ են հարկավոր։ Վերցրեք Վարկ Յունիբանկից տարեկան ընդամենը 11% տոկոսադրույքով և առավելագույն 10 տարի ժամկետով։ Ընդլայնեք ձեր հնարավորությունները, զբաղվեք ձեր բիզնեսի առաջխաղացմամբ։ Յունիբանկ, ընդլայնված հնարավորություններ։